Մայր օրենքը 29 տարեկան է Հայաստանում հուլիսի 5-ին նշվում է սահմանադրության օրը։ Թեպետ այն այսօր իբր խանգարում է խաղաղությանն ու Բաքուն այն փոխելու պահանջը ներկայացնում, բայց այն ընդունվել է հանրաքվեով, ժողովրդի ձայնով։ 1995 թվականին այսօրը երկրի մայր օրենքի նախագիծը ներկայացվեց համաժողովրդական հանրաքվեի։ Այն ժամանակվա անդիմությունը հանրաքվեի արդյունքները կեղծված համարեց, սակայն պաշտոնական տվյալներով սահմանադրությունն ընդունվեց։ Դա անկախ Հայաստանի առաջին սահմանադրությունն էր։ Տաղավարում այսօր հյուրընկալել եմ սահմանադրագետ Գոհար Մելոյանին։ Բարև ձեզ, Տիկին Մելոյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Առաջին հարցը, որը թեպետ քննարկվում է այս օրերին և վերջին շրջանում, այն է, որ մեր սահմանադրությունը պետք է փոխվի, իշխանությունն է հնչեցնում այս տեսակետը։ Մեր սահմանադրությունը պետք է փոփոխվի, որովհետև այնտեղ բաց թողնված կետեր կան, թե դա պարզապես Բաքվի ցանկությունն է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ, անկախ այն հանգամանքից, որ փաստացի այս պահի դրությամբ երկրում ողբերգական իրավիճակ է առայն, որ ունենք տապալված սահմանադրական կարգ, այնուամենայնիվ այսօր Հայաստանում նշվում է և տոնվում է որպես սահմանադրության օր և պետական խորհրդանիշների օր։ Սահմանադրական փոփոխություններ։ Սահմանադրական փոփոխությունները այս քաղաքական ուժի խոսույթում են, ինչ իրենք եկել են իշխանության։ Սակայն առաջին անգամ ի պատասխան Բաքվի պահանջներին առ սահմանադրական փոփոխություններ երկրի գործադիր իշխանությունը հունվար ամսին արձագանքեց մեր հանրությանը նոր օրակարգ թելադրելով, առայն որ մեզ այլևս ոչ թե անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, այլ մենք կարիք ունենք նոր սահմանադրության։ Ինչ տարբերություն նոր սահմանադրության և թե սահմանադրական փոփոխություն այս երկու եզրույթների միջև, և դրանք թե եզրութաբանական տեսանկյունից են տարբեր և թե տեխնիկական առումով։ Եթե սահմանադրական փոփոխության ընթացքում իրենք կարող են ամբողջովին նոր խմբագրությամբ տեքստ շարադրել, իրենք կաշկանդված են երկու հատվածով, անփոփոխելի 4 հոդվածներում փոփոխություններ անելով և նախաբանում փոփոխություն անելով։ Այսինքն, այն փաստը, որ երկրի վարչապետը ասում է, որ նոր սահմանադրություն է նոր սահմանադրության անհրաժեշտության մասին, ուղղակիորեն վկայում է, որ իրենք նպատակ ունեն այս անփոփոխելի հատվածներում փոփոխություն կատարելու։ Իսկ ինչում է փոխկապակցվածությունը Բաքվի պահանջի հետ։ Տեսեք, Բաքվի հիմնական պահանջը մեզ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության հետ կապված, մեր ստանձնած Հայաստանի Հանրապետության, ընդհանրապես երրորդ հանրապետության ակունքներում գտնվող հիմնական պարտավորվածություններից են և ձևավորված իրավահարաբերություններից են, ինչպես նաև արդեն տասնամյակներ հայ-թուրքական հարաբերությունների ակունքներում գտնվող հայոց ցեղասպանության հարցի ճանաչման և պահանջատիրական հայկական կողմի նկարտումներից հրաժարումը։ Ինչու սահմանադրություն, որովհետև սահմանադրության նախաբանը, ինչպես ցանկացած սահմանադրության նախաբան, որում արտացոլվում են տվյալ պետության ձևավորման պատմական հիմքերը և նախապայմաններն ու նախադրյալները, հղում անելով մեր հիմնադիր նախահայրերի պատգամներին, հղում է միաժամանակ կատարվում նաև անկախության հռչակագրին։ Եթե մեր սահմանադրությունը ընդունվել է 1995 թվականի հուլիսի 5-ին, որպես արդեն ձևավորված պետության իրավահարաբերությունների զարգացման, պետական ինստիտուտների կայացման, մարդ, հասարակություն, պետություն այս եռամիասնության հարաբերությունների կարգավորման նպատակ և արդյունք, այս պետությունը, բոլոր ինստիտուտները ծագել ու կայացել են 1990 թվականի օգոստոսի 23-ին ընդունված անկախության հռչակագրի հիման վրա։ Հիմա անկախության հռչակագրից հրաժարումը անկախության հռչակագրի որպես իրավական փաստաթուղթ հարցականի տակ դնելը, դա լրջագույն, հերթական և հնարավոր է նաև վերջնական ականն է լինելու մեր երրորդ հանրապետության իրավական հենքերին, որովհետև դրանից ամիջապես հետո Ադրբեջանը օրակարգ է դարձնելու մեր որպես պետության, որպես իրավական միավորի աշխարհում գոյության հարցը։ Կարճ ասած, մենք մեր ձեռքով կասկածի տակ ենք դնում մեր պետության իրավական հիմքերը։ Մենք մեր ձեռքով սկսում ենք հերթական ականապատման գործընթացը գործող ականներով Հայաստանի երրորդ հանրապետության նկատմամբ։ Ընդ որում, եթե կար նախկինում Արցախյան հարց,
ու մեր ողջ պետականություն, պետականաշինություն, արտաքին հարաբերություններ, դիվանագիտություն, իրավագիտություն, այդ բոլոր հարթություններում բանակաշինություն, ռազմագիտություն ուղեծրում Արցախյան հարցներ գտնվում, այժմ պետք է յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր գործիչ, յուրաքանչյուր մի փոքր հայամետություն ունեցող անձնավորություն գիտակցի, որ օրակարգ է դարձվում Հայաստանի հարցը։ Այո, այսօրվա դրությամբ պատահական չնշեցի, հա, որ գտնվում ենք սահմանադրական փաստացի կարգի ճգնաժամից զատ, մտապալված է սահմանադրական կարգը։ Ինչ ասել է սահմանադրական կարգ։ Սահմանադրական կարգը դա պետության կողմից մարդու և քաղաքացու իրավունքների իրականացումն ու երաշխավորումն է։ Սահմանադրական կարգը դա պետության կողմից սահմանադրությամբ սահմանված իրեն տրված գործառույթների առաքելությունների իրականացումն է և սահմանադրաիրավական նորմերի պատշաճ կատարումը։ Այսօրվա դրությամբ մենք գրեթե սահմանադրության տեքստը, որ վերցնենք, կիսով չափ սևը սպիտակի վրա դրված ոչ միայն նորմերը ընթացակարգային, հիմնարար սկզբունքները ոտնահարվել են։ Սկսած 18 թվականի դատարանների շրջափակումից ավարտված այս վերջին խայտառակ սահմանազատման գործընթացը։ Բայց դրա համար որևէ մեկը պատասխանատվություն չկրեց և սահմանադրության տապալման և սահմանադրական կարգը խախտելու համար հասնում է առհասարակ պատժամիջոցներ։ Ինչու մեր երկրում չի աշխատում այս դրույթը։ Դուք շատ արդարացի հղում կատարեցիք ու նաև ասեմ ավելին, հա, այդ դրույթի հետևանքների ու պատասխանատվության բացակայության մեղքը ոչ ճշգրտորեն հաճախ դնում են սահմանադրության ոչ ամբողջական և ոչ ճշգրիտ գրված լինելուն և մեղադրում են հենց սահմանադրին ու սահմանադրությանը, որ ստեղծված ճգնաժամերին լուծում տրված չէ։ Դա այդքան էլ այդպես չէ։ Հավատացեք, մենք բավականին որակյալ սահմանադրություն ունենք, համենայն դեպս թղթի վրա գրված, անգամ եվրոպական կառույցներ, դիցուք օրինակ, մարդու իրավունքների գլուխը ճանաչել են Եվրոպայի լավագույն օրինակներից մեկը։ Խնդիրը կայանում է նրանում, մի անգամ պարոն Թովմասյանը իր հարցազրույցներից մեկում շատ գեղեցիկ արտահայտություն արեց, հա, ասեց այս սահմանադրությունը խելագարության կանխավարկածով գրված չի եղել։ Այսինքն սահմանադրություններն ու օրենքները բնականոն իրավահարաբերությունների համար են լուծումներ տալիս և այդ բնականոն իրավահարաբերությունների համար, այո, կան լուծման տարբերակներ։ Այսինքն երբ պետական մարմինը խախտում է սահմանադրության նորմը, դիցուք օրինակ որոշում է, որ իր երկրից պետք է տարածք անցնի, որ այն դեպքում, երբ այդ տարածքը Հայաստանի Հանրապետության գյուղ է հանդիսանում, ինքը ճանաչում է թշնամու տարածքային ամբողջականության մաս հայկական գյուղը, ու որոշում է, որ պետք է հանձնի, ինչ ունի սահմանադրությունը այս իրավիճակի համար։ Առաջին, հենց պրակտիկ որոշեցին գործընթաց իրականացնել, այդ քրեական օրենսգիրքը այս հարցի պատասխանները ունի, պետք է դատախազությունը քրեական օրենսգրքի հիման վրա գործարուցի, մեղադրանք առաջադրի և այդ հիմքով, նախաքնության հիմքով արդեն տվյալ պաշտոնյայի բավարար փաստերի առկայության դեպքում տվյալ պաշտոնյայի լիազորությունը դադարեցնել։ Երկրորդ, պրակտիկ դաշտում, սահմանադիրը հստակ ներդրած է, ընդհանրապես դա 21-րդ դարի իրավական ժողովրդավար պետությունների հետ հենասյուներից մեկը իշխանությունների տարանջատման սկզբունքն է, զսպման և հակակշռման մեխանիզմը, որը ի պատիվ մեր սահմանադրի ու սահմանադրության այս 15 թվականների դեկտեմբերի 6-ի արդյունքում ընդունված տեքստում ուղղակիորեն տարածի արձանագրված է։ Ինչ ասել է իշխանությունների տարանջատում։ Սահմանադրությունը ցանկացած լրջագույն մեխանիզմ, գործառույթ և լիազորություն, որպիսի բացառի, ինչպես մեր դեպքում է եղել, հա, մեկ պաշտոնյայի կողմից, մեկ անձի կողմից իր լիազորության չարաշահման հնարավորություն և տվյալ պետության, պետականության, ազգի համար բախտորոշիչ որոշումների կայացումից, ինքը տալիս է, հակակշռում է, այսինքն վարչապետը կարող է միջազգային փաստաթուղթ ստորագրել, դիցուք այս դեպքում ռազմական քաղաքական փաստաթղթերը, օրինակ, որ իր գյուղը տալիս է թշնամուն, այո, ինքը իրավասու է ստորագրել նմանաբնույթ փաստաթուղթ, բայց զսման է գալի երկու իշխանության այլ թևեր, այդ դեպքում սահմանադրական դատարանը պետք է տա դրական եզրակացություն այդ փաստաթղթի սահմանադրության դրույթների համապատասխանության տեսանկյունից, այդ դրական եզրակացությունը տալուց հետո այդ փաստաթուղթը պետք է ներկայացվի օրենսդիր մարմին ազգային ժողով վավերացնելու։ Հիմա փաստացի շուրջ տասնյակ փաստաթղթեր ունենք, անունով հուշագիր, հայտարարություն, որոնք ռազմական
պաշտոնական քաղաքական բնույթի միջազգային պայմանագրերն ու որոնք չեն անցել այս վավերացման գործընթացը։ Կամ դիցուք, մեր սահմանադիրը ունի լիազորություններ, որոնք տարաբնույթ պատվիրակման փուլերի են պատկանում եւ գործընթացների։ Դիցուք, օրինակ, այդ նույն գյուղի հանձման հարցը սահմանադիրը որոշել է, որ չի կարող պաշտոնյան որոշել։ Այդ գյուղի հանձման պատասխանատու որոշման կայացման հնարավորությունը սահմանադիրը դրել է, տվել է մեր քաղաքացուն։ Այսինքն, հստակ նորմաց հետևյալ կերպ է ձևակերպված. Հայաստանի Հանրապետության տարածքների փոփոխությունների հետ կապված հարցերը որոշվում են հանրակվեներով։ Իսկ այս դեպքում կրկին, հա, մենք որևէ մեկս կարծում եմ չենք տեսել, որ երկրում հանրակվի անցնի, իրականացվի Տավուշի գյուղերի հանձման հարցով կամ Արարատի Տիգրանաշենի հանձման հարցով։ Այն դեպքում, երբ ի հեճուկս իշխանական թեզի, որ դրանք հանդիսանում են բացառապես հայկական այդ ադրբեջանական տարածք, դրա համար մենք չենք իրականացնում հանրակվե, գալիս են փաստերը։ Իրենք օթի մեջ ասում են, դրանք ադրբեջանական տարածք են։ Ես իրավական հարթության վրա իրենց հակադարձում եմ։ Նախ, այդ գյուղերը անվանական ներկայացված են մեր վարչատարածքային բաժանման մասին օրենքում, հստակ հանդիսանալով տվյալ մարզի գյուղ։ Երկրորդ, այդ գյուղերի հայկական լինելու փաստը արձանագրել է Հայաստանի Հանրապետության պետական կադաստրի կոմիտեն, տալով այդտեղ բնակվող քաղաքացուն իր սեփականության վկայագիր, այսինքն հաստելով իրավական հիմքը տվյալ քաղաքացու այնտեղ բնակվելու, եւ ի վերջո այդ գյուղերում անցկացվեցին ընտրություններ, դիցուք վերջին համամասնական ընտրություններին, եւ կան ընտրատեղամասեր ձևավորված քաղաքացինել գյուղաբնակը այդ որպես տվյալ Հայաստանի Հանրապետության մաս կազմող տարածքի բնակիչ գնաց եւ իրացրեց այդ գյուղում իր ընտրական իրավունքը։ Այսինքն առնվազն 3 հիմնավոր իրավական փաստարկով ես կարողանում եմ հակադարձել օթի մեջ հնչող մանիպուլատիվ թեզի։ Շատ լավ, պաշտոնական արձագանքին անդրադառնանք։ Նիկոլ Փաշինյանը այսօր շնորհավորել է, ասելով, որ ժողովուրդը պետք է, նշելով, որ պետք է փոփոխվի սահմանադրությունը, եւ ասել, որ ժողովուրդը պետք է այն համարի իր ստեղծածը, իր ընդունածը, համարի, որ այն, ինչ նրանում գրվում է, պատկերացումն է իր ստեղծած պետության եւ այդ պետության մեջ մարդկանց, քաղաքացիների հարաբերությունների մասին։ Մեր սահմանադրությունը ընդունվել է հանրաքվեով, ընդունել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այն իր պատկերացրածն է եւ իր ստեղծածն է։ Ինչ է փորձում ասել Սրանով Փաշինյանը։ Ակնհայտորեն ինքը իրենք լծվում, միայն ինքը չէ, իրենք ողջ ուժով լծված են նոր սահմանադրական փոփոխությունների, այսինքն ոչ թե նոր սահմանադրական փոփոխությունների, այլ նոր սահմանադրության նախահիմքի ու նախերգանքներ ձևավորելով, նմանաբնույթ թեզեր շպրտելով մեր դաշտ, ընդ որում ամենալրջագույն վտանգ է, երբ ունենք զուգահեռ երկու հարթություններ՝ մի կողմից մեր ճշնամի պետությունը հրաժարվում է այդ մեր պարանոցին փաթաթված եւ մեր ականջներին կախված հա այդ մակարոններից առայն, որ խաղաղության դարաշրջան, խաղաղության պայմանագիր է լինելու, ինքը հերթական խաղաքարտն է դրել սեղանին եւ շատ գեղեցիկ նրբանկատ բոլոր հարթություններով մանիպուլացնում է մեր հանրությանը և պարտադրում է մեր իշխանությանը, մեր իշխանությունն էլ իր հերթին հակադարձելու փոխարեն ճշնամուն։ Կրկին գալիս է ճշնամական թեզերը, փաթաթում է կրկին մեր պարանոցին։ Այսինքն զուգահեռ իր ինքն իր իշխանության քաղաքացուն խոսք է տալիս լրացուցիչ տարածքներ, արդեն օրեր առաջ նոր փաթեթ ներկայացվեց, առայն որ իրենք պահանջում են, որ ադրբեջանցիները վերաբնակեցվեն արևմտյան Ադրբեջանում, ընդ որում բաց ենք, հա, մեր լսարանի համար արևմտյան Ադրբեջանը ըստ ադրբեջանի պատկերացումների դա Հայաստանն է, ողջ կազմով Երևանն է, Սևանն է։ Երկրորդ, ինքը լեզվական պահանջ ունի Ադրբեջան պետական, ադրբեջաներենը պետական լեզու, կրթական պահանջ, այսինքն մանրամասն մարդիկ այս տարիների ընթացքում ծրագիր են կազմել, ռազմավարություն են կազմել, ու ի հեճուկս դրան, որպեսի պրոֆեսիոնալ այդ բոլոր իրավական, դիվանագիտական, քաղաքական, ինչու ոչ նաև բարոյական ու մարդկային հարթություններում հակադարձելու փոխարեն մեր իշխանությունները նույն թեզերը համոզում ու մանիպուլացված կերպով մեր հանրությանն են հրամսվում։ Այսինքն նույնականացված թիրախը, թիրախ կա եւ նույնականացված գործելավոչ կա, ինչը եւս սահմանադրական կարգի հանդեպ լրջագույն վտանգ է։ Մեր իշխանությունները
այլ ազգային պետական շահի սպասարկումից բավականին կիլոմետրերով հեռացած են եւ այլ ազգային ու պետական շահի սպասարկմամբ են այս պահից զբաղված։ Եվ ինչ է ուզում ասել Նիկոլ Փաշինյանը, հա, ակնհայտորեն։ Նախ նշեմ, իրենք են ուժնեն, որ վերջին շրջանում կրկին բազմաթիվ անգամ լրջագույն ականն նետեցին մեր սահմանադրության ու սահմանադրական կարգի նկատմամբ, անվանելով այն ոչ իրավական, ոչ իրավահեն, այն դեպքում, երբ իրենք արդեն շուրջ 6 տարի այս սահմանադրության հիման վրա են գործում, եւ երբ իրենց թույլ են տալիս այդպիսի չակերտավոր ճոխություն անվանարկելու հիմնական բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթը, առաջին հերթին իրենց գոյությունն են հարցականի տակ դնում, եւ ողջ գոյության հիմք կազմող իրավական փաստաթղթերը սկսած իրենց նշանակումներից ավարտված իրենց կողմից ընդունած իրավական ակտերից։ Երկրորդ, իրենք արդեն նաեւ մանիպուլատիվ զուգահեռ գործողություններ են անում, հա, հանրակրվե ԵՄ-ի անդամակցում։ Այն դեպքում, երբ դա զավեշ տալի մոլորեսնող գործողություններ, այո, ԵՄ-ի Հայաստանի անդամակցությունը Եվրոպական միությանը շատ ականջահաճո գործընթաց է եւ բոլորիս համար ցանկալի։ Ես չեմ կարծում որևէ քաղաքացի կա, որ հիմնավոր փաստարկ կբերի, թե ինչու պետք չէ ԵՄ-ին անդամակցել։ Սակայն դա միակողմանի գործընթաց չի լինում առաջին, գոնե առնվազն որևէ մակարդակում Եվրոպական միության կառույցների կամ բարձրաստիճան պաշտոնյաների պետք է մենք նախերգանք լսած լինենք, իսկ որևէ մեկը նման հայտարարությամբ կամ նման անուղակի խոսքով հանդերս չի եկել։ Մեկ, երկրորդ, մեր սահմանադրությունը ու հանրակրվեների մասին սահմանադրական օրենքը հստակ տալիս են դեպքերը, երբ են հանրակրվե անցկացում եւ երբ այն դեպքերը, որոնց պարագան հանրակրվե չի կարող անցկացվել։ Այո, ԵՄ-ի անդամակցության հարց եթե լիներ, որպես վերպետական կառույցի անդամակցություն պետք է հանրակրվե իրականացվել, բայց կրկին ընդգծեցի, հա, նույն Ուկրաինայով Վրաստանի նախադեպերն էլ մեր աչքի առաջ ունենալով, որ այդքան տարիներ արծացում է իրենց անդամակցության հարցը եւ որևէ կերպ դեռ մոտ չեն այդ իրավիճակին, ու նույն Նիկոլ Փաշինյանը անգամ ընդունեց, որ արդիական չէ այս պահին ԵՄ-ի անդամակցման խնդիրը, դա անհեթեթություն է, բայց զուգահեռ կարող են լինել օրինակ վիզաների ազատականացման ռեժիմի տարերի ընթանում։ Այդ դեպքում այս հարցերը այլևս հանրակրվեի ենթակա հարց չեն, արգավորման առարկա չեն, դրանց համար կան միջազգային պայմանագրերի ձևաչափ։ Հիմա ինչու էս օրակարգ բերեց ԵՄ-ի անդամակցությունը։ Ուզում եմ ասեմ, տեսեք, մի գծով տարվում է նոր սահմանադրություն օրակարգը ու դրան զուգահեռ այսպես փոքրիկ մոլորեցնող քայլերով քաղաքացի իրենք հիմքեր են պատրաստում քաղաքացիներին հերթական մանիպուլացնելու, իրենց ուզած արդյունքին հասնելու նպատակով։ Ես ընդգծում եմ, որ սահմանադրական փոփոխությունները ու ի հեճուկս նրան, որ արդեն ունեն երկարաժամկետ գործող սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, չունենք մեզ հրամցված հայեցակարգ սահմանադրական բարեփոխումների, որպիսի մոտավոր գոնե պատկերացում կազմենք ինչ են ուզում հստակ թղթին տրված անել, որովհետև դիցուք իրենք հայտարարել են, որ կառավարման ձևից չեն պատրաստում հրաժարվել, փաստորեն այդքան նախկին անդիմության ներկայիս իշխանություն հանդիսացող ուժերի եւ գործիչների համար այդքան քննադատված ու ոչ ցանկալի խորհրդարանական կառավարման ձևը դուրս եկավ բավականին ցանկալի։ Այդ դեպքում ինչ եք ուզում փոփոխություն ենթարկել։ Մեզ ընդհանրապես հենց հանձնաժողովների անդամների մեկի խոսքից ի հայտ դարձա, որ իրենք փոքրամասնությունների կառավարման տար են փորձում ներմուծել։ Ինչ է դա։ Դա հաշվի առնելով Երևանի վերջին ավականու անդամի ընտրությունները, երբ այս գործող ուժը քաղաքացիական պայմանագիրը չկարողացավ մեծամասնություն ձեռք բերել եւ ընդհանրապես անգամ վարչական լծակների չարաշահմամբ 28% ցայն կարողացավ հավաքել, այդ իրենք ի վերջո ավական ու ղեկավարի հաստիկը ստացան այլ ուժերի հետ կոալիցիա կազմելով եւ իրենց ձայները հավաքագրելով։ Հիմա ակնհայտորեն փորձում են այդ սխեման ավելի բարձր մակարդակ ներմուծել, որպեսզի եթե իրավիճակ ստացվի, որի արդյունքում իրենք մեծ ամասնություն չստանան, կարողանան կոալիցիան ուժերի ձայների հաշվին ապահովել իրենց համար ցանկալի անձի որպես վարչապետ վերարտադրումը։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Նմանապես հիշեցնեմ, որ տաղավարում հյուրը սահմանադրագետ Գոհար Մելոյանն էր։